Ինչ ասեմ, երբ տախտազիտիները մարմնով մեկ տարածում են, քորը գալիս մարմինը, պետք է քորը, փորձում են, դա միս մեսիջը ուղղացա գործընկերներին, նախկին, ինչեր մասում նախկին, որովհետև ինձ թվում է որոշում կա փոփոխություններ անելու, դա է պատճառը, որ անվտանգության նախարարը համակարգի չի, կապված չի կավոր սանդիկությամբ, կոռուպցիայի խնդիրներ կբարձրանան, թվում է, որոշակի փոփոխություններ կլինեն, դե հետ այլի, որ քոր է գալիս մարմինը, ինձ թվում է այդքանը այդ կապակցությամբ. Չնայած համակարգը զգացել է այդ վտանգը ու ինչ-որ շարժումներ կան, առաջինը այն, որ ոտը կաղկցեց նախագահը դաշնակության հետ է համագործակության, ինչ-որ ձգձգում է, տեսնենք ինչ կլինի, մնացածը կերևա։ Այսինքն հիմնական ասելիքը, որ մենք գնում ենք փոփոխության, դե որ ասենք, թե նախագահը այդ համակարգային փոփոխությունները զորով շարով մտցրեց, համակարգային փոփոխություններ, դե հիմա պետք է փոփոխություններ լինեն, որ 17 թվականից հետո գրավի որևէ մի պաշտոն կամ խորհրդարանի ղեկավար կամ վարչապետ։ Իսկ սա ոչ թե իշխանությունը փոխանցող, այլ իշխանությունը պահող նախագահի խոսքեր։ Բայց ոչ այն կազմում, որը կա։ Իսկ կհաջողի, որտեղ այդ կազմը նաև։ Ինչև այդ ամեն ինչ իրենց հաջողվել է զորով։ Չէ, բայց այդ թիմով չէ։ Թիմը կապ չունի։ Թիմը այսօր կոռուպցիոն դերակատարություն է անում, դա կվնաս է նախագահին, հաշվի առնելով, որ ՆԱՏՕ-ն Վրաստանում արդեն սերտ կապերը ճյուղավորվել է և դրդում է Հայաստանին փոփոխություններ իրականացնել։ Իսկ երբ որ ասում էր, կա կոռուպցիա, կա անարդարություն, դատական համակարգի, այսպիսին է, դա թիմին էր ասում են խոսքերը։ Թիմին, այո։ Թիմը մտածելու բան ունի, որտեվ նոր թիմով է գնալու նախագահը։ Մենք բոլորս մտածելու խնդիր ունենք, որովհետև վիճակը սրվում է, Էրդոգանը այցելում է Ադրբեջան, Լուկաշենկոն հայտարարություններ է անում, Բորդյուժան ասում է, որ Գյումրիի Վազան այլ խնդիրներ է կատարում, Թուրքիայի հետ կապված չի, Թուրքիայի դեմ չի դուրս գա, և այլն, և այլն։ Նա ասեք հարցերի։ Պարոն Կարապետյան, Հրանտ Բաքրացյան ընդդիմադիր ուժերին համախմբելու կոչ է արել, եթե ձեզ առաջարկեն միանաք, թե չէ 17 թվականին։ Առաջին ընդդիմադիր ուժեր մենք չունենք, բացի որոշ դեմքերից, ես ինձ կատուն եմ Ժիրար Սեֆիլյանից, մնացածը դրդապատճառ են ման գալիս, որ ոտքի կանգնեն, գազի թանգացում, չգիտեմ ինչի թանգացում, կա անարդարություն իշխանության կողմից, Հանրապետությունում, դրանից լավ դրդապատճառ չկա, թող դուրս գան, թող միավորեն ժողովրդին, ոչ թե դրդապատճառ ման գան, ամեն անգամ հիասթափեցնելով ժողովրդին, դա է ընդդիմադիր ուժերի գործողությունը այսօր։ Այսինքն ելնելով այդ փաստից հնարավոր է, որ իշխանությունների հետ կնեք գործակցության խորհրդանական ընտրություններից առաջ։ Ով։ Դուք։ Իշխանությունների համագործակցության, ինչի ելնելով եք այդ մտածում։ Որ այդպես ընդդիմադիրներից դժգոհ եք, մտածում եմ… Ես իշխանությունից եմ դժգոհ առաջ նաև, ասում եմ, որ իշխանությունը անարդար է, դա է դրդապատճառ ընդդիմության համար։
Ես ընդդիմությունից դժգոհեմ, որովհետև իրենք իրենց ներքին հարցերն են լուծում։ Ես ժամանակերացել եմ, որ ՀՀՇ-ն ցանկանում է ներկայանալ խորհրդարանում, ներկայացավ։ Իսկ ընդդիմադիր ես համարում եմ ներկայացությամբ Ժիրար Սեֆիլյանին, որը Նիկոլ Փաշինյանի Նիկոլ Փաշինյանին, այո, բայց ոչ թե այն ուժերին, որոնք մենք հանդիպում են, մենք չեն հանդիպում, մենք խորտակցում են, մենք չեն խորտակցում։ Իսկ ինձ իշխանության ճամբարում դուք չեք տեսնի երբևէ։ Դաշնակցության հետ կոալիցիան ինչ կերպ կուրատեք։ Դաշնակցությունը միշտ ընտրություններից առաջ մարզպետներ ուզում ձեռք բերել, ներուժը պետք իրեն, եթե 3-4 նախարարություն ձեռք բերի, դա ռեսուրս է պետական, ու դա շատ լավ է իշխանության համար։ Իշխանությունը իրան դաշնակցությունը իրան տեսնում է որպես երկրորդ ուժ, բայց կան չկա, բայց տեսնում է։ Ինչի՞ գնացեց ինչման նախագահ, այսինքն սա թուլության դրսևորում էր, թե ընդհակառակ ուժի դրսևորում իշխանության կողմից։ Բախելու եմ, որ հետո ընդդիմության հետ կմիանար դաշնակցությունը, թե նրա խնդիր արդեն ողջունի իշխանություն։ Դաշնակցությունը օգր, բայց կազմակերպված ուժ, նախագահին դա ձեռք է տալիս։ Ունենալ օգի։ Այո, որպես այլ ընտրանք։ Միավորում էր այն ամենը կկայանում, թե չէ ընդդիմադիր։ Ընդդիմադիր։ Այո, միավորումները կկայանում, ո՞վ է, ո՞վ է խանգարում։ Իրենք իրենց, որովհետև բացի ընդդիմադիր հարցերից այլ հարցեր են ցանկանում։ Այն ինչ որ անում է այսօր իշխանությունը, կոչվում է սերնդափոխություն, դե կոչվում է իշխանության ամրագրում։ Իշխանության վերարտադրում։ Վերարտադրում։ Այո։ Ինչ տեսքով։ Սերսակցիանի տեսքով։ Դուք ասեցիք, որ թիմակիցների խոսք ուղղված էր թիմակիցներին, այսինքն ուղղված էր, որ այդ թիմակիցները պիտի շարունակեն, թե ձեզ հրաժեշտամ և նոր Հրաժեշտ չի լինի, բայց փոփոխություններ կլինի։ Ում հաշվին, հենց այդ սերնդի, ավակ սերնդի հաշվին։ Այո, ավակ սերնդի հաշվին։ Սահուն է սա անցնելու, թե ավակ սերնդի ուժեղ է հանրապետական ներսում։ Դե տեսեք, Աշոտյանն ասում է, որ ես քաղաքական գործունեություն եմ ծավալելու, արդեն դա մեսիջ։ Հենց այնպես չի ասում։ Դե գուցե հենց նախագահն է ասել, ինչպես ասում է։ Հենց դա եմ ես ասում, որ դա երիտասարդելու նա, առաջկաշվելու նախագահի կողմից, որոնք ավելի կառավարելի են։ Այս նոր նշանակումը կարծես թե չի տեղավորվում ոչ ին, ոչ նոր իշխանական որևէ թեմի մեջ, սա ի՞նչ է նշանակում։ Որ ուզում է ձեր ազատվի մասին է խոսքը։ Որ ուզում է ձեր ազատվի։ Այն ուժերից, որոնք ներխուժված են միմյանց, կապվածություն ունեն միմյանց հետ։ Սերսակցյան իշխանության մնալու որտեղ կլինի ձեր կարծիքով, այն ամենայնի վարչապետ, թե կուսակցության լիդեր։ Ո՞վ գիտի, որն է իրեն ձեռք տալիս։ Պարոն Կարապետյան, նշեցիք, որ ընդդիմադիր ուժերը չեն միավորվում, իսկ ինչ է պետք անեն, որպեսզի միավորվեն ու ստացվեն մի ուժ, որ կարողանա հակակշռել այդ կոալիցիային, որի դա ինչ պետք է արվի, որ ուժերի, այսինքն որտեղ եք տեսնում պոտենցիալը, հիմնական որ ուժերը պետք է միավորվեն, ինչ պետք է անեն։ Այն ուժերը, որոնք կտրականապես դեմ, ոչ թե խորտակցում են, համագործակցում են, հետո դեմ են, հետո նորից հանդիպում են, վճռական պետք է լինի ընդդիմությունը։ Ես ասեցի Ժիրար Սեֆիլյանը, որը վճռական է, մնացածը Ռաֆի Հովհաննեսյանը վճռական չի, 100 անգամ առիթ է ունեցել վճռական լինելու և չի եղել։ Հնարավոր է ԲՀԿ-ն ներգրաված լինի այս տեսքով ԲՀԿ-ն կամ այլ տեսքով ԲՀԿ-ը, որի աջակցի Գագիկ Ծաղիկյանը։ Հնարավոր է այդ տեսքով ԲՀԿ-ը ունենա ընտրությունների ժամանակ։ ԲՀԿ-ն կփորձի
իր տեղը պահպանել, բայց ընդ որում դաշնակցությունն է գրավում այդ տեղը, երկրորդ ուժին։ Հաջողել է դաշնակցությանը։ Փորձելու է։ Արդուր Բաղասարյանի մոտով հաջողի, չի հաջողի, ինչ որ բան համակարգում։ Արդուր Բաղդասարյանը իր երկը երկել է։ Ես չեմ մտածում, որ իր որևէ մի բան հաջողվի։ Երկ երկով քաղաքական ուժին տալիս են հեռուստաընկերություն։ Հեռուստաընկերություն ի՞նչ տարբերություն։ Ինչ որ մի բան պետք է տային, տվել են։ Փորձելու է վերականգնել։ Այսինքն չի հաջողվում Արդուր Բաղդասարյանին այս անգամ լինել ազգային ժողովում։ Չէ, ինչի։ Ինքը իր ասենք թե փոքր պոտենցիալը կփորձի պոկել իշխանությունների հաշվին, բայց դա մեծ դերակատարություն չի։ Ուղղակի անգամ իշխանության հաշվին էլ է փոքրացել։ Այո։ Բա։ Այո, դա էլ կա։ Ո՞վ է պոկելու, իշխանը պոկելու, այն կարողանալու արդեն։ Բայց դաշնակցությունը մեծ հաշվ ունի։